Խանդը կարող է հանգեցնել սեռական խնդիրների, խանգարումների։ Այո, որովհետև սեռական հարաբերությունների մեջ դոմինանտը հաճույքն է։ Անձը երբ որ մշտապես խանդի զգացողության տակ է, ըստ էության ստրեսի հորմոնը սկսում է բարձրանալ, կորտիզոլը, որը որ ճնշում է սեռական հորմոնների արտադրանքին և որը որ այո կարող է հանգեցնել ընդհուպ մինչև սեռական անկարողության կամ սեռական լիբիդոյի կտրուկ նվազմանն ու կամ անհետացմանը։ Ստուգիչ հարցեր, կասկածելի ակնարկներ, որոնք ստեղծում են արդեն կոնֆլիկտային իրավիճակ։ Եթե ցանկություն չունի ինձ հետ սեռական հարաբերությունների մեջ մտնելու, ուրեմն ունի մեկ այլ մեկերին, համոզված է, որ կինը, օրինակ, գիշերը տանից դուրս է գնացել, ինչ որ մեկի հետ հանդիպել է, սեռական հարաբերություն է ունեցել և հետ է վերադարձել։ Գիշերային զրույցներ։